Տիկին Էլբակյան, փորձենք առնադարտանք կապանի դեպքերին, ինչպես գիտենք, կապանի գործով 3 երիտասարդներ էին ձերբակալվել, ավելի ուշ նրանք ազատ արձակվեցին, հետագայում նաև 2-ի նկատմամբ խափանմամիջոց ընտրվեցին կալանավորումը։ Ինչ իրավիճակ ունենք այսօր Լևոն Համբարձումյան եւ անկեղծ ասած չգիտեմ գործով երկրորդ անձով է որ կալանավորել, ամեն դեպքում ինչ իրավիճակ ունեն գործով, որտեղ վստահության մեկ ազատում են, մեկ բաց են թողում, մեկ հիմնավորումներ կան, մեկ հիմնավորումներ չկան։ Ինչ պատկեր ունենք։ Ոչ մի պատկեր էլ չունենք սկսած այդ օրվանից, ինչ որ իրենք ձերբակալվել էին ամսի 24-ից։ Նախորդ անգամ էլ ես ձեզ ասեցի, երբ որ դուք ինձ հարցեր էիք ուղում, ունենք այս իրավիճակը, ունենք 7 դատավոր, 4 դատավոր գտել է, որ այս անձանց նկատմամբ խափանման միջոցներն ու համենայնպես ձերբակալումները ոչ իրավաչափ ճանաչվեց, 3 դատավոր էլ գտել են, որ պետք է այս անձին կամ պայման գտնվեն կալանքի տակ։ Ունենք Լևոն Համբարձումյանի եղբայր Բաբկեն Համբարձումյան և ունենք Խորեն Միրզոյան։ Ունենք Մարատ Ստեփանյան, ում նկատմամբ պարոն Գաբրելյանը, Լուսինե Մարտիրոսյանն է պաշտպանը, պարոն Գաբրելյանը որոշեց, որ հիմնավոր կասկածով պետք է խափանման միջոց չկիրառվի։ Այդ պահից սկսած որևէ այլ քնչական գործողություն, դատավարական, համենայն դեպս Լևոն, այս մեր իմ թվարկած անձանց հետ, մեր պաշտպանյալների հետ չի կատարվել։ Մարդկանց կալանավորել են, դեպքը արդեն գիտեք, որ տեղի ունեցել ապրիլի 29-ին, արդեն մեկ ամսից ավել ժամանակ, դրանից հետո ինչ-որ իրադարձություններ են տեղի ունեցել, բերեցին, ներկացրեցին գաղտնալսումներ, ցուցմունքներ, ու հիմա սպասում ենք, բայց թե ինչի ենք սպասում, այդա չգիտենք։ Իսկ ինչն ասում տղաները, առևանգում, ծեծ, եղել է թե չի եղել։ Արգելիներս, ոչ, առևանգ իհարկե չեն ընդունում, առևանգում ընդհանրապես չի եղել, ուրեմն նախաքննական գաղտնիք կհրապարակեմ, բայց ստիպված եմ դա անելու։ Վկան, ով իրեն տուժող են ճանաչել և իրեն տուժող չի ճանաչում, ասում է, ես ինձ տուժող չեմ համարում, այդ անձը ներկայացրել է որոշակի հանգամանքներ այն կոնտեքստով, որ իր նկատմամբ բռնություն է եղել, իրեն առևանգել են, իրեն ծեծել են, և ինչպես ինքն է նշում, ընդամենը մեկ հատված ասեմ, ասում է, ռաունդով ինձ ծեծում էին։ Այսինքն այդ ռաունդով, չակերտավոր ռաունդով ծեծելու ընթացքում ենթադրվում է, որ մարդ պետք է ստանա նաև ծանր մարմնական վնասվածքներ, լավ գոնե միջին ծանրության մարմնական վնասվածքներ։ Մեր հարգելի ՎԿ-ն դրանից հետո գնացել է փորձագետի եզրակացության, փորձագետները նրան հետազոտել են, տրվել է փորձագետի եզրակացություն։ Ըստ ՎԿ-ի դեպքը տեղի ունեցել, տուժող ՎԿ-ը չգիտեմ ինչպես ասեմ, ըստ քնչական մարմինների տուժող, ըստ նրա ՎԿ-ը, ըստ այդ անձի, ստացած մարմնական վնասվածքներից որևէ մեկը թեթև վնասի հատկանիշներ չեն պարունակում, դեպքից ընդամենը 4 օր հետո։ Կարծում եմ, որ այս փաստաթուղթը պետք է այնքան խոսուն լիներ քնչական մարմինների համար, որ իրենք ձեռնպամնային այս մեղադրանքները առաջադրելուց։ Իսկ ինչ վերաբերվում է, որ ներողություն, իսկ ինչ վերաբերվում է տուժողի հանրահայտ ցուցմունքը, որի վերաբերյալ հրապարակումները եղան և մամուլից մենք տեղեկացանք այդ ցուցմունքների մասին, և ունենալով այս փաստաթուղթը, այսօր այս անձանց մեղադրանք առաջադրել և կալանավորման որոշում ներկայացնել, ինչ ապացույցների հիման վրա։ Սա մենակ մի դեպքում կարելի էր անել, եթե իրանք վստահ լինեին, որ անպայման միջնորդությունը ներկայացնելու է ու իրենց միջնորդությունները բավարարվելու է։ Ուրեմն հենց այդ տրամաբանությամբ էլ իմ կարծիքով նախաքննական մարմինը միջնորդություններ, 4 անձանց մասով միջնորդություններ ներկայացրեց դատարան։ Մարատ Ստեփանյանինը քննվեց առաջինը, Մարատ Ստեփանյանի որոշումը հրապարակվեց նույն օրը, և հիմնավոր կասկածով դատարանը մերժեց Մարատ Ստեփանյանի կալանավորումը, գտավ, որ ընդհանրապես պայմանը բացակայում է։ Դա բնականաբար ոգևորեց մեզ որոշակի օրեն, և անկախ թե որ դատավորը պետք է գործը լսեր կամ չլսեր, ամեն դեպքում ոգևորեց այնքանով, որքանով որ նրանք նույն դեպքին էին վերաբերվում, նույն փաստական հանգամանքներն էր, և ըստ էության կոնկրետ Լևոն Համբարձումյանին մեղսագրում էին արարք, որը կատարվել էր խմբի կազմում նախնական համաձայնությամբ։ Եթե դատարանը գտնում է, որ խմբի կազմում նախնական համաձայնությամբ որևէ հանրորեն վտանգավոր արարք չի կատարվել, ենթադրում ես, որ մյուս դատավորն էլ պետք է չէ այդ ապացույցը գնահատի։ Ընդամենը մեկ դուռ էս կողմ, մեկ դուռ այն կողմ դատավորները,
նույն դատարանում էր եւ բացի դա մեր կողմից ներկայացվեց նաեւ Մարաթ Ստեփանյանի արդեն դատարանի որոշումը։ Իհարկե ունեցանք այն ինչը որ ունեցանք, որը մեծ վրդովմունք եւ հիասթափություն առաջացրեց, բնականաբար որպես փաստաբան ինձ մոտ այդ հիասթափությունը առաջացրեց եւ երբ որ որոշումը ես նայում էի, որոշումն էի ուսումնասիրում, որը հրապարակվեց հաջորդ օրը, նախորդ անգամ եմ ես նշել, ուրեմն գրեթե 3 ժամ, 2.5 ժամ ես ներկայացրել եմ իմ առարկությունները եւ իմ առարկություններից ընդհանրը դատարանը մեջ էր բերել, որ ես առարկեցի միջնորդության դեմ եւ իմ պաշտպանյալս չի դիմի փախուստի, քանի որ 3 անգամ քննիչի կանչով ներկայացել է վարույթն իրականացնող մարմինը։ Իմ կողմից վերլուծվել էր բոլոր այն ապացույցները, որը որ այդ պահին ներկայացվել էր, բոլոր գաղտնալսումները։ Հենց ներկայացված գաղտնալսումներով էր հերքվում, որ այս անձանց կողմից իրենց մեղսագրված արարքը կատարվել էր։ Եվ այսօր ունենք սա։ Դրանից հետո բնականաբար մենք ողոքարկել ենք արդեն վերաքննիչ քրեական դատարան, ուղղակի այս պահի դրությամբ դեռևս գործերը մակագրված չէին, սա էլ մի 10 օր կտևի, մինչև գործը կուղարկվի, ուղարկվելուց հետո էլ որոշակի ժամանակահատված հետո, այսինքն կգան, կհասնենք էլի հաջորդող 2 ամիս ժամանակին, արդյունքում կունենանք այն, որ այս 3 երիտասարդները այսքան ժամանակահատված կգտնեն մեկուսարանում, էլ չեմ ասում ընտանիքների վիճակը։ Կոնկրետ Լևոն Համբարձումյանը ունի առողջական խնդիրներ, Լևոն Համբարձումյանը ունի խնդիր փակ տարածքում գտնվելու։ Փակ տարածքում գտնվելու ժամանակ ունենում է շնչարգելություն, շնչահեղձություն, այդ բոլոր հանգամանքների մասին ինքը բարձրաձայնել է։ Ունի այնպիսի առողջական խնդիրներ, որի պայմաններում ազատվել է նաև զինվորական ծառայությունից, բայց ինչպես ասում են, ձայն բարբարո, ընդհանրապես որևէ մեկը դրանց վրա ուշադրություն չդարձրեց։ Տիկինա Էլբակյան, ունեին գործով Լևոն Համբարձումյաններ վնասվածքներ ստացել, եթե չեմ սխալվում, ոստիկանության բռնության արդյունքում, երբ որ իրեն բերման էին ենթարկել ոստիկանության կապանի բաժին։ Հետագամ նաև դուք մեզ հետ զրույցում նշեցիք, որ ինքը որոշել է, որ չի բողոքում, ինչով էր պայմանավորված, միգուցե վախեցրել են կամ ինչ-որ այլ ներքին խնդիր կա։ Բողոքել ոստիկանության, որովհետև իրենք հրապարակվել են լուսանկարները, մամլական վնասվածքները, մենք տեսանք հետաքրքիր, դուք անձամբ տեսել էիք եւ ինչով էր պայմանավորված նա բողոք չներկայացնելը։ Ես անձամբ ինքս չեմ տեսել նրա մամլական վնասվածքները, բայց ինձ այո, նույնպես ինքը հայտնեց, որ երբ որ բերման էին ենթարկել, կոպիտ բերման ենթարկելու արդյունքում, դե միգուցե եւ ավելի մեղմ ինձ ներկայացրեց, որտեւ այն պայմանները, ինչը որ հետագայում տեսանք մամուլում հրապարակվեց, նվեր, չեմ հիշի ազգանունը, որ բերման ենթարկելուց անձը ստացել էր մարմնական վնասվածքներ։ Նախ մինչև Լևոն Համբարձումյանի մարմնական վնասվածքներին անդրադառնալը, անդրադառնամ այդ անձին, նրա պաշտպանության իրավունք չունի, ասենք նրա պաշտպանությունը ես չեմ իրականացնում, բայց գիտեք ինձ համար ինչն էր տարօրինակ, կարծեմ թե պաշտոնական նաև հաղորդագրություն եղավ, ասում է այդ անձը բերման է ենթարկվել պատավամ, դա այն անձանց ցանկում չէր, ով պետք է բերման ենթարկվեր, դուք պատկերացնում եք դա ինչ է, այսինքն տալիս են մի հատ սենց ցանկ, պատահական, ում անունը գրում են, կարող են նույն հաջողությամբ ես էլ ընդեղ լինեի, ինձ էլ ասեին բերման ենթարկեին, հետո պարզվեր, որ ես այդտեղ մասնակից չեմ եղել, ասեին ներողություն, քեզ պատահմամբ ենք բերման ենթարկել։ Չէ՞ որ բերման ենթարկելը լուրջ գործողություն է, անձի իրավունքների սահմանափակում է, անձի ազատության։ Ես եղել եմ անձի, որոնց անունները գրված են եղել, հետագա մասնեն կներեք, ձեզ պետք է։ Չէ, կոնկրետ մենք ունենք փաստ այս պահին նվերը։ Նվերին բերման են ենթարկում, նվերին տեսնում են կարմրած կապտած, դա մարդու իրավունք, իր իրավունքն էր, հիմա ինքը հրաժարվեց թե չհրաժարվեց, բայց ունենք այդ ֆիքսած կադրերը, ուսերը վնասված, կարմրած, ձեռքերը վնասված եւ այլը։ Այդտեղ այդ ամենն էլ կարևոր չի, այդ ամենի մեջ կարևոր առ ասում են ձեզ պատահմամբ ենք բերման ենթարկել, դուք դա պատկերացնում եք ինչա նշանակում պատահմամբ ենք բերման ենթարկել, այսինքն այդ մարդը ընդեղ ես միչեվ հիմա չեմ կարողանում, այ ես հենց այդ բառակապակցությունը արդեն ինձ համար այս գործի որակի մասին ա խոսում, այն մասին ա խոսում, որ այս մարդկանց հետ միգուցե եւ նվերը մեր պաշտպանյալների հետ ծանոթ են եղել, այդ հարցն է դեռևս չեմ հարցրել քննարկել, կարող է ընկեր ա եղել, ասմտածել են, ասել են դե լավ սրաններ տանեն, կարող է էլ մի բան արած կլինի, մի քիչ էլ կհամոզենք, մի բան էլ իրա վրա կվերցնի կամ չի վերցնի, չգիտեմ, պատահմամբ բերման ենթարկված անձիկ, բռնություն կիրառված անձին, գործի որակ պատկերացրեք, անձինք ովքեր բերման են ենթարկվում, պահվում են, հետո ազատ են արձակվում, հետո կալանավորվում են, բայց չգիտեն ինչի համար։
ամբողջ կապանի գործի տրամաբանությունը ընդամենը սա է։ Իսկ թե ինչու հետագայում հրաժարվեցին, դրա վեկնաբանությունները երևի թե այս պահին ձեռնպակը մնամ տալու, ինձ համար նույնպես դա զարմանալի էր, բայց դա իրենց դիրքորոշումն էր, մենք պարտավոր էինք իրենց դիրքորոշումը հարգելու։ Ամեն դեպքում որոշեցին, որ հաղորդում չեն տալու և որևէ մեկի նկատմամբ բողոք և պահանջ չեն ներկայացնելու։ Տիկին Էլբակյան, հետաքրքիր է նաև իմանալ, հա գործով Քաջարանի քաղաքապետին հարցակնության հրավիրել են, տղաների հետ առերեսվել են, թե ոչ։ Բացարձակապես համենայնդեպս տեղյակ չեմ նրան հարցակնության հրավիրել են թե չէ, մեր տղաների հետ համենայնդեպս այս 4 անձանց հետ, 3-ը կալանավորված, 1-ը ազատության մեջ, որևէ քննչական եւ դատավարական գործողություն չի կատարվել։ Հարցակնություն, առերեսում, չգիտեմ, ինչ գործողություններ, ճանաչում, ընդ որում նշեցտեմ ձեզ, ամսի 26-ին, երբ որ մեղադրանք էր առաջադրվում, 27-ին ներողություն, երբ որ մեղադրանք էր առաջադրվում, Լևոն Համբարձումյանը եւ մնացած բոլոր տղաները մեղադրանք ցուցմունք տալ, երբ որ քննիչ առաջարկեց ցուցմունք տալ, նրանք գրել են, մենք բոլորս պատրաստ ենք ցուցմունք տալու, սակայն այս պահին պահանջում և խնդրում ենք անհապաղ կատարել առերես հարցակրություններ, մեզ առերեսել բոլոր այն անձանց հետ, ովքեր մեր դեմ վկայել են, անհապաղ ընդ որում շեշտել են, որից հետո մենք կտանք մանրամասը ցուցմունքներ։ Պատասխան անգամ չունենք, մերժվել է մեր միջնորդությունը, բավարարվել է, նպատակահարմար չեն դնել, դրանց ցուցմունք չեն տվել գործով։ Չէ, մենք ասում ենք, բերեք առերեսում, դուք այսօր մեզ ներկասմեք, որ Շահվաշ Մարգարյանը ցուցմունք ա տվել, մեր դեմ վկայել ա, բերեք թող մեր դեմ առերես, դա մարդու իրավունքն է, տարական իրավունքն ա, մարդու իրավունք ունի, չէ, իմանալու, թե իրեն ինչում են մեղադրում, բերեք մեզ առերեսեք այդ մարդկանց հետ, որից հետո մենք կտանք ցուցմունք, մի հատ տեսնենք, մարդը հասարակ բան ասում, մի հատ տեսնենք այս մարդը մեր դեմ ինչ ա ասում, որից հետո տանք այդ ցուցմունքը, չեն արել, չեն էլ պատասխանել, իմանանք մերժում են մեր միջնորդությունը, թե չեն մերժում, սա ինչ ա վկայում, ինչի մասին է վկայում, վկայում է այն մասին, որ ուղղակի վարույթն իրականացնող մարմինը մտավախություն ունի այդ առերեսումից, եթե մտավախություն չունենար, պրակտիկան է այդպեսին, մարդում, որ ձերբակալում են, այդ 72 ժամվա ընթացքում կարելի ասել, քննիչները անում են գործի 80%-ը, առերեսումներ, հարցաքննություններ, ճանաչումներ, դեպքի վայր եւ այլն եւ այլն, մեր պարագայում ոչինչ չի կատարվել, բացարձակ, զրո։ Տիկին Էլբակյան, եւս մեկ հարց կապված հենց կապանի մասով, վեր տղաների կալանավորումից հետո տեղեկություններ տարածեցին, որ իրավիճակը կապանում միգուցե վերահսկողությունից դուրս գա, որտեղ հարազատները մինչ նրանց այսպես ասած ձերբակալումը մեծ աղմուկ էին բարձրացրել ոստիկանության կապանի շենքի մոտ ու չի բացառվում, որ այդ ալիքը հերթական անգամ այդ բողոքի ալիքը բարձրանում, դուք ինչ տեղեկություններ ունեք այս մասով։ Համենայն դեպս մեզ նման տեղեկություններ հայտնի չէ, մենք հարազատների հետ, բոլորի հետ բնականաբար կապի մեջ ենք, բոլորը զանգում են, անհանգստացած են, մտահոգված են, բայց որ նման բողոքի ալիք կբարձրանա կամ չի բարձրանա կամ ինչ-որ բան կազմակերպվում է, համենայն դեպս պաշտպաններին դրա մասին որևէ բան հայտնի չէ, բայց դες մի բան ասեմ, բողոք հարազատների մեջ այդ վրթովմունքը բողոքը կարող է իրավմամբ առաջանալ, մեկ ընտանիքից երկու հոգու կալանավորել են, մեկ ընտանիքից երկու եղբայր այս պահին կալանավորված են, ես չեմ հիշում նման իրավիճակ, երբ որ հա կարող ա, չգիտեմ, առանձնապես ծանը հանցագործությունների մեջ մեղադրվեն, երկու եղբայր գնան, դաժան ընդունենք, դաժան սպանություն արած լինեն, մարդկանց հենց դեպքի վարյում տեսնեն, դեպքի վարյում այդ ամեն ինչը արձանագրեն, ասեն երկու եղբորներ պետք է տանենք, մի ընտանիքից կալանավորենք, այս գործի շրջանակներում մի ընտանիքից երկու անձի կալանավորել, էլի եմ ասում, որևէ մեկի գործողություններում չկա իրենց մեղսագրված արարքը, բայց երկու անձի այս պարագայում կալանավորել, այն դեպքում մեկը առողջական խնդիրներ ունի, մյուսը ընտանիքում երեխայի հետ կապված խնդիրներ ունի, ընտանիքին ամեն ինչից կտրել են, հիմա այս ընտանիքում, որ վրթովմունք առաջանա, այդ ընտանիքի հարազատների մոտ վրթովմունք առաջանա, կասեն մարդիկ սկսեցին անհնազանդություն դրսևորեցին, ոստիկաններին չլսեցին կամ եւ այլն, եթե մարդը վստահ լինի, որ օբյեկտիվ քննություն ա գնալու, կարող է նստեն սպասեն, ասեն մենք գիտենք, որ արդարությունը հաղթելու ա, 1-2-3 շաբաթ հետո մեր ամեն ինչը կպարզվի, կհարթվի, կանցնի, կգնա, բայց այն ինչը որ հիմա կատարվեց, այն քայլերը ինչը որ կատարվում ա, դրա մասին չեմ վկայում, համենայն դեպս այս պահին դրա մասին չեմ վկայում։